Հայաստանում ֆրանսիական համալսարանը արդեն 20 տարի խորհրդանշում է Հայաստանի եւ Ֆրանսիայի համագործակցությունը։ Այն կրում է կրթության ոլորտում մեր ընդհանուր արժեքները եւ կրթում է երիտասարդների, ովքեր այսօր աշխատում եւ իրենց լիակատար մասնակցությունն են բերում մեր երկրի զարգացմանը։ UFAR 20+-ը լինելու է կրթական նորարարությամբ առաջնորդվող եւ միջազգային հանրության առաջ բաց համասահմանական համալիր, որը Թումոյի հետ միասին կազմելու է համագործակցային նոր էկոհամակարգ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը իր բարձր հովանու ներքո է վերցրել նախագծի ֆինանսավորման նողված դրամահավաքը։ Ես էլ իմ աջակցությունն եմ հայտնում նախագծին եւ դրամահավաքին։ Կոչ եմ անում Ֆրանսիայի եւ համայն աշխարի բոլոր հայերին աջակցել այս ապագայի համալսարանին, ներդնել UFAR 20+ նախագծի մեջ, նշանակում է ներդրում կատարել մեր երիտասարդության, աշխատաշուկայի եւ Հայաստանի ապագայի մեջ։